Արտիկ քոչորացված համայնքի փանիկ բնակավայրն է։ Մայիսի 31-ին գյուղի դպրոցին նորակառույց դահլիճի կտուրը ուժգին քամին պոկել ու շպրտել է մոտ 200 մետր այն կողմ։ Հունիսի 2-ն է մեր տեսախցիկը ֆիքսեց վնասվել են էլեկտրասյուներն ու մալուխները։ Դպրոցի աշակերտների համատեղ ջանքերով կտուրի վնասված հատվածները հավաքվում են բակում, բայց դպրոցի տնօրենի խոսքով դրանք օգտագործման ենթակա չեն լինի։ Դալիճի հարևանությամբ դպրոցի մասնաշենքն է, որը 20 եւ ավելի տարվա պատմություն ունի։ Չնայած կտուրն այս շենքում եւս խնդիրներ ունի, բայց քամու հետևանքով վնասվել է բոլորովին նոր, ընդամենը 2019 թվականին շահագործման հանձնված դալիճի կտուրը։ Կտուրի 2/3-ն է վնասվել, հիմնականը, իսկ վնասված շիմացիրալն երևի չի օգտագործվի, որովհետեւ ահագին վնասել է։ Ժամանակավոր ծածկ այս պահին կա, բայց երկար չի կարող իրավիճակը փրկել։ Խնդրի մասին Շիրակի մարզպետը Արտիկի համայնքապետը տեղյակ են։ Դպրոցի տնօրեն Արսեն Մամիկոնյանը հույս է հայտնում, որ կտուրի վերակառուցումը շատ չի ուշանա, այլապես դահլիճի ներքին հարդարումը ևս կտուժի, իսկ առջևում վերջին զանգն է։ Գիպսակարտոնից է մեր առաստաղը հավաքված, անձրևների հետևանքով կարող է կատոսներ առաջանա և վնասներ տա, դա կրկնակի ծախս է թե պետության վրա, թե դպրոցի վրա։ Մինչ այս դպրոցում միջոցառումներ կազմակերպելը բարդ էր, ֆիզկուլտուրայի դասերն էլ անցել են տաք եղանակներին դրսում, ձմռանը դասարանում, նշում է դպրոցի փոխտնօրենը։ Անհրաժեշտություն է, որ հասական է, պետք է մենք անպայման ունենանք ծածկած կտուր, որպեսզի գոնե ունեցածը չփչացնենք։ Այն հարցին, թե շինարարության ավարտին նորմերի ստուգում շենքի ընդունում եղել է, դպրոցի տնօրենը պատասխանում է, թե ինքն ընդամենը տարի ու կես է ինչ տանձնել է պաշտոնը, բայց վստահեցնում է, նոր շինարարությանը ինքն անձամբ հետևողական է լինելու։ Անպայման հետևողական ենք լինելու ամուր տանիք եպես, որովհետև դպրոցը, ֆիզիկական դաստիարակությունը, մշակութային ամբողջ միջոցառումները, երեխաները ոգևորված մասնակցում էին, թե ռազմահայրենասիրական միջոցառումներին, թե մշակութային միջոցառումներին։ Փանիկի վարչական ղեկավարի խոսքով ինքը վստահ է, շինաշխատանքներում թերացումներ չեն եղել, քամին է աննախադեպ ուժգին եղել։ Շինարը չի թերացել, ես վստահությամբ կարող եմ ասել, պարզապես էլ եմ շեշտում, աննախադեպ հզոր պտտահողմ է եղել։ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետի խոսքով էլ մարզպետի հանձնարարությամբ ուսումնասիրություն է կատարվում վնասի չափը որոշելու ուղղությամբ։ Եվ տեսնենք, թե ընթացքը ինչպես կլինի, ինչ ֆինանսական միջոցների ինչպիսի անհրաժեշտություն կլինի, և ըստ նրան արդեն առաջնորդենք, տեսնենք ինչպես կարելի է կտուրը ամբողջությամբ վերանորոգել։ Վնասված կտուրի պատճառը շինարարական թերացումն էր, թե քամին, և ինչքան կկազմի վնասի չափը, ցույց կտա վերոնշյալ ուսումնասիրությունը։ Գործընթացին այսօր լրատվականը ևս հետևողական կլինի։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, այսօր։ Օյունջյան բարեգործական հիմնադրամի Վարդուի արվեստի դպրոցում դասական պարի բաժինը գործունեությունը սկսեց 7 տարի առաջ։ Գյումրիում այն եկավ վերականգնելու բալետի մոռացված ավանդույթները։ Ձիգ կեցվածքով ու դասական պարի վարպետներին բնորոշ ամուր բնավորությամբ 10 աղջիկ ավարտեց բալետի բաժինը։ Սկզբում թվում էր, թե խորթ է Գյումրին եւ այլն տրնգին մի կողմ եւ այլն, բայց ահա մենք փորձեցինք 7 տարի առաջ, եւ այս տարի տալիս ենք այդ դասական պարի բաժնի առաջին շրջանավարտները, ու հենց այդ կապակցությամ, որպեսզի մենք ներկայացնենք մեր աշխատանքը ու ցույց տանք, որ Գյումրվա բալետը այլ հմայք ունի։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Հայաստանում դեռ վաղուց բալետ բեմադրվել է Գյումրիում։ Այս մասին քիչ է խոսվում, սակայն մասնագետները փորձում են բալետը կրկին հասանելի դարձնել քաղաքում։ Ընդունված է համարել, որ Հայաստանում բալետը սկսվել է 1926 թվականին, և Երևանի նորաբաց պարարվեստի ուսումնարանում ներկայացվել է Դելիբի Կոպելյա բալետից մի հատված։ Իրականում, զբաղվելով հայ բալետի նախապատմության և առհասարակպատմության հարցերով, ես ժամանակի մամուլից հայտնաբերել եմ, որ այդ թվականից առնվազն 2 տարի առաջ, 1924 թվականին, Գյումրիում արդեն բեմադրվել է բալետ։ 1923 թվականին Շարատալյանի ղեկավարությամբ այստեղ հիմնվել է օպերա-օպերետային թատերախումբը, որը ունեցել է 8 հոգուց կազմված բալետային խումբ։
aile baleti hmaika Gyumriyum yev eserva handisatese k kartsem vor k batsayti ir hamaret hmaika yev amena karevor e terevs iskan ashghatankits heto men kuzum en kam mer teslakan e vor Gyumriyum sharunakutyun stan ais usumnarutyune aisinken Yerevani te mi or menk naev parvesti usumnan unenak mer khagakum yev inchu che naev opera e baleti kamerayin teatron Գյումրիում դասական պարի ակնառու դեմքերից էր Գալիա Մատնիշյանը, որի անունը հայտնի էր ժամանակի արվեստասերներին։ Բալետի ընդհատված ռիթմը շարունակում են Մատնիշյանի երկու սաները՝ Լիլիթ Ավետիսյանը և Այդա Սուվարյանը։ Վերջիններս դասավանդում են Վարդուի արվեստի դպրոցի դասական պարի բաժնում։ Իրեն կարող են դասավանդել, կարող են շարունակել իրենց կրթությունը, եթե ցանկություն ունեն, մենք կտեսնենք եւ ինքներդ կգնահատեք մեր աշխատանքը եւ երեխաների պարը։ Բալետի հմայքը Գյումրիում միջոցառումը ոչ միայն ավարտական է, այլ նաև կազմակերպիչների նպատակն է ուշադրություն հրավիրել Գյումրիում պարարվեստի այս ոճի զարգացմանն ու տարածմանը։ Ենթագիտակցություն է, միջավայր, կրթություն, էթիկա և մնացյալ ամեն ինչը։ Այնպես որ առհասարակ դասական արվեստը այս քաղաքում և փայփայումի և հոգացության կարիք ունի, ուստի պիտի բոլոր օղակները, այդ թվում և մենք, հնարավորությունների սահմանում անենք ամեն ինչ, որպեսզի դասական արվեստի տարածումը այո սկսվի դպրոցից և անպայման ունենա իր շարունակությունը նաև հետագա բոլոր օղակներում և իհարկե նաև պրոֆեսիոնալ բեմահարթակներում։ Բարդ պարավոճը տարածելու ու դասական պարի լեզուն մշակութային քաղաքում ավելի հասանելի և մասսայական դարձնելու նպատակ կա։ Այժմ Գյումրիում գործող դասական պարի միակ բաժինը շուրջ 40 սան ունի։ Տիգրանուի Գուրգենյան, Խանով Անիսյան, այսօր։ Կառավարության նիստում նորից հիշեցնում են հուլիսի 1-ից ավտոմեքենաների ու բնակարանների արգու վաճառքը հնարավոր կլինի միայն անկանխիկ տարբերակով։ Օրենքում փոփոխություններ են արել, որ կանխիկ գործարքների շրջանառությունը կրճատեն։ Եթե հանկարծ որևէ պարագայում անկանխիկ վճարումներով տեղի ունենա գործարք, եթե անկանխիկ վճարումով տեղի ունենա գործարք, Եվ չի արձանագրվի անկանխիկ փոխանցումը, դա կարող է հետագայում գործարքը առվոչին ճանաչելու հիմք դառնալ։ Կառավարությունը մարդկանց կյանքը բարդացնելու միտում չունի, ասում է վարչապետը։ Հակառակը պարզեցմանն են գնում։ Կանխիկի շրջանառության կրճատումից սոցիալական էֆեկտների ակնկալիքներ կան։ Իհարկե, անկանխիկ գործարքների հետ կապված դեռ խնդիրներ կան, բայց միևնույնն է, չեն նահանջելու։ Մենք ասում ենք, որ 300 000 դրամ դրամն է այն առավելագույն ծավալը, որ կարելի է կանխիկ առևտուրը անել, բայց օրինակ սուպերմարկետում կարելի է մի ժամվա մեջ 10 անգամ 300 000 դրամանոց գործարք անել նույն մարդու կողմից, որը ըստ էության դեֆորմացնում է։ Իհարկե հասկանում ենք, որ այստեղ որոշակի տեխնիկական հարցեր կան, որ պիտի կարգավորենք, բայց մենք պետք է գնանք այս ուղղությամբ։ Կանխիկ գումարների կամ դրամապանակների միջոցով արդեն իսկ արգելվել է օնլայն հարթակներում խաղադրույք կատարելը, թեև խաղային թաքնված գովազդների պակաս կարծես թե չկա։ Վարչապետը հորդորում է տնտեսվարողներին այդ ճանապարով չգնալ։ Պետք չի, որ կամ վարչապետը, կամ փոխվարչապետը, կամ բարձրաստիճան պաշտոնյաններ նկատեն, զանգեն, ասեն, գտեք ձևերը և թաքնված այդ գովազդները վերացրեք, ընդհանրապես որևէ տեղում մենք չտեսնենք։ Պետք չի կառավարության հետ հարաբերությունները փչացնել ընդհանրապես, հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք այլ միջոցներ ձեռնարկել։ Երկու երեխա ունեցող ընտանիքներին բնակարանային ապահովման ծրագրին դիմողների և օգտվողների թիվն է մեծանում։ 2020-23 թվականների համար կառավարությունը ծրագրին լրացուցիչ 400 միլիոն դրամ հատկացրեց։ Հիշեցնում են, ծրագիրը 3 բաղադրիչ ունի. միանավակ գումար են տալիս մարզային բնակավայրերում հիպոթեքային վարկով բնակարան ձեռք բերելու համար, երկրորդ բաղադրիչով հիպոթեքով բնակարան ձեռք բերող շահառուին տրամադրվում է դրամական աջակցություն տարեկան ապահովագրավճարը վճարելու համար և երրորդ հիպոթեքային վարկ մարող ընտանիքում երեխա ծնվելու դեպքում ընտանիքին տրվում է միանվագ աջակցություն։ Երեխա ունեցող ընտանիքներին կառավարությունը որոշել է, որ պետք է աջակցություն ցույց տա։ Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ այս ծրագիրը որևէ ձևով չի ազդում այն մյուս ծրագրերի վրա,
որոնք գոյություն ունեն։ Ըստ էության, եթե ընտանիքում ծնվում է առաջին կամ երկրորդ երեխան, այդ վարկի մնացորդի 10% չափով գյուղերում և Երևանում 5% չափով, բայց ոչ ավել քան 500 000 դրամ աջակցություն է տրվում, երրորդ և չորրորդ երեխայի դեպքում 2 միլիոն, եթե շահառուի տարիքը չի գերազանցում 30 և ընտանիքում կա արդեն 3-րդ երեխան է ծնվում, պետությունը մինչև 4 միլիոն դրամական աջակցություն է տրամադրում։ Այս ծրագրից արդեն 900 շահառու է օգտվել 2022 թվականին, կանխատեսում են, որ ծրագրից կօգտվի 2500 շահառու։ Այնպիսի կոնտեքստ չլինի, թե փողի համար են երեխա ունենալու կամ չէ, ընտանիքի պլանավորումը այդ նորմալ քաղաքակիրթ բան է եւ պետք է մարդիկ իրենց ընտանիքը պլանավորեն։ Լավ ծրագրեր են, բայց իրազեկման խնդիր կա, հավելում է վարչապետը։ Մարզում գնում ես մարդկանց հետ խոսում ես, ասում ես, բա ասեն ծրագիր կա, օգտվում եք, դուք ասում եք, ի՞նչ ծրագիր, այդ որտեղ այդ ծրագիրը, ոնց, տեղեկ չեն մարդիկ։ Հենց այս ուստարուց ռազմաուսումնական հաստատություն ընդունված ու ավարտած պային, ավարտելու պահին պետությունը անհատույց հիմունքներով բնակարան է հատկացնելու։ Զինծառայողներին բնակարանով ապահովելու նոր տեսակ է։ Բնակարանը կօգտագործեն ու նաև կծառայեն։ 20 տարի անց այն կդառնա իրենց սեփականությունը։ Ինքը բնակարան այդ պահին ստանում է և կարող է այդ բնակարանը օգտագործել ինչպես ուզենա։ Կարող է բնակվել, կարող է վարձակալությամբ տալ, բայց չի կարող օտարել, որովհետև լիարժեք սեփականության իրավունք չի ստանում։ 20 տարի պայմանագրային ծառայություն ավարտելու պահից սպան ստանում է նաև սեփականության իրավունք, այսինքն այդ բնակարանը այլևս լիարժեք դառնում է իր սեփականությունը, որը ինքը ցանկացած ձևով կարող է տնօրինել։ Բայց կառավարությունն այս քայլին է գնում ռազմաուսումնական կրթությունը բարելավելու համար, շահադիտական տեսանկյունից հորդորում են նոր հնարավորությունը չդիտարկել։ Սա բնակարան ստանալու ծրագիր չի, սա սպա դառնալու ծրագիր է բառիս ամենաբարձր իմաստով։ Ռազմաուսումնական հաստատություններում արդեն իսկ սովորողների վրա այս փոփոխությունը չի տարածվում։ Բնակարանների ձեռքբերման համար նրանք արդեն ունեն որոշակի արտոնություններ։ Միշտ էլ ինչ-որ մի սահման կա, որից ESCOM գտնվողները օգտվում են ծրագրից, լիարժեք ENCOM գտնվողները չեն օգտվում, դա ցավոք այդպես է միշտ։ Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Մոսկվայում սպասվող հայ-ադրբեջանական սահմանազատման սահմանագծման հանձնաժողովների հանդիպման օրակարգում լինելու է սահմանազատման ու սահմանագծման վերաբերյալ հարցեր, այսինքն առաջին հանդիպման շարունակություն, որպեսզի աշխատանքային խմբերը շարունակեն քննարկել, թե ինչպես ենք առաջ գնալու։ Այս մասին այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ զեկուցում ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, չհստակեցնելով հանդիպման օրն ու ժամը։ Անդրադառնալով Փաշինյան-Ալիև-Բրյուսելյան հանդիպումից հետո հնչած իրարամերժ տեղեկություններին, Արմեն Գրիգորյանն ասել է, որ իրենք իրենց գործընկերների հետ քննարկումներ են ունենում բոլոր այն հայտարարությունների վերաբերյալ, որոնք հնչում են և չեն համապատասխանում այն օրակարգին, որը քննարկվել է Բրյուսելում։ Բոլոր հարցերը միջգերատեսչական քննարկումներ են անցնում և բանակցություններ գնալուց առաջ աշխատանքային խումբը միշտ էլ պատրաստություն է անցնում, այսինքն աշխատանքային խումբը, երբ որ օրինակ նախարարի տեղակալը, դա չի նշանակում, որ նախարարության այլ աշխատակիցներ չեն մասնակցում գործընթացի նախապատրաստմանը, թվականակի հետ կապված ես որևէ խնդիր չեմ տեսնում, և ինչ վերաբերում է մասնագետներին, ապա մինչև այսօր էլ, այս 2019 թվականի նոյեմբերից սկսած մինչև այսօր էլ մենք բազմաթիվ անգամ մասնագետների հետ տարբեր ֆորմատներում քննարկումներ ենք ունենում։ Ընդդիմադիրները բնականաբար տրամաբանորեն գործադիրում ներկայացված չեն, հենց որ գործադիրում ներկայացված լինեն, նրանք այլևս ընդդիմություն չեն լինի։ Ինչ վերաբերում է կղզյակ տամ նման ձևակերպումներին, գործադիրը այս պահին մեր թիմը, քաղաքացիական պայմանագիրը 66%-ով ներկայացված է ազգային ժողովում և նաև մանդատ ունի քաղաքացիներից, որը համապատասխանում է դրան։
Տեղի է ունեցել հեռախոսազրույց վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսի միջև։ Վարչապետ Փաշինյանը նախագահ Ռայիսիի հետ տպավորություններ եւ տեղեկություններ է կիսել Բրյուսելում տեղի ունեցած վերջին հանդիպման վերաբերյալ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել մասնավորապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացման, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի դելիմիտացիայի աշխատանքների մեկնարկի, Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ընթացքի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հեռանկարների մասին։ Քննարկվել են նաև երկկողմ օրակարգին վերաբերող հարցեր։ Հատուկ ուշադրության առարկա են դարձել Հայաստան-Իրան երրորդ էլեկտրագծի հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցմանը, էներգետիկ ոլորտին վերաբերող հարցերը։ Զրուցակիցները վերահաստատել են պաշտոնական այց կատարելու միմյանց ուղղված հրավերները և պայմանավորվել, որ փոխադարձ այցեր կունենան երկու երկրների մայրաքաղաքներ։ Մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը խորհրդանում ներկայացնելով աշխատանքային առաջնահերթությունները նշել է, որ այս երեք ամիսների ընթացքում դրանք բյուրեղացել են և որպես կարևորագույն առաջնահերթություն նշել է 44-օրյա պատերազմից հետո հումանիտար խնդիրների հաղթահարումը և պաշտպանի մանդատի շրջանակներում աջակցման ուղղությունը։ Այս համատեքստում Քրիստինե Գրիգորյանը կարևորել է գերիների, այլ պահող անձանց և անհետ կորածների վերադարձին միտված աշխատանքները և այս մարդկանց ընտանիքներին բազմասպեկտոր աջակցություն։ Այս դրամաբանության մեջ մարդու իրավունքների պաշտպանը կարևորում է սահմանամերձ և գյուղական համայնքներ իրենց այցելությունները, որոնց ընթացքում վերհանվում և կառավարության են ներկայացվում մի շարք խնդիրներ։ Երկրորդ կարևոր ուղղությունը, որ առաջնահերթությունների մեջ է մտնում, ատելության և բևեռացված խոսքի դեմ աշխատանքն է։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Ասիական զարգացման բանկի փոխնախագահ Շիխին Չենին։ Ողջունելով հյուրին, նախագահ Խաչատուրյանը նշել է, որ Ասիական զարգացման բանկ Հայաստանի առանցքային գործընկերներից է և 2005 թվականից սկսած մեր երկրի սոցիալ-տնտեսական զարգացման ենթակառուցվածքային ծրագրերի կրթական, առողջապահական, բարձր տեխնոլոգիաների ոլորտներում բարեփոխումների իրականացման գործում նշանակալի ներդրում ունի։ Նախագահը նշել է, որ Ասիական զարգացման բանկի աջակցությունը բարձր է գնահատում ոչ միայն Հայաստանի կառավարությունն, այլ նաև քաղաքացիները։ Ասիական զարգացման բանկի փոխնախագահ Շիխին Չենը նշել է, որ Հայաստանը վստահելի գործընկեր է և բանկը պատրաստակամ է ընդլայնել Հայաստանի հետ իրականացվող ծրագրերի շրջանակը։ Հունիսի 2-ին Հայաստանի Հանրապետությունում Սիրիայի Արաբական Հանրապետության նորանշանակ դեսպան Նորա Արիսյանն իր հավատարմագրերի պատճեններն է հանձնել Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին։ Վերջինը շնորհավորել է Նորա Արիսյանին և վստահություն հայտնել, որ նա իր դիվանագիտական գործունեությունը կծառայեցնի հայ-սիրիական հարաբերությունների շարունակական զարգացմանն ու փոխշահավետ համագործակցության ընդլայնմանը։ Զրուցակիցները մեծապես արժևորել են փոխադարձ համակրանքի և վստահության վրա հիմնված երկու ժողովուրդների ավանդական բարեկամական կապերը։ Այս առումով ընդգծվել է Սիրիա-Հայ համայնքի ունեցած դերը, ընդգծելով, որ այս տարի լրանում է Հայաստանի ու Սիրիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, կողմերն անդրադարձ են կատարել երկկողմ և բազմակողմ ձևաչափերում հայ-սիրիական համագործակցության ամրապնդման հեռանկարներին։ Մանկապարտեզի բացմանը Վաղուհասում երկար են սպասել, գյուղը երբեք նախակրթարան չի ունեցել, և ահա պետական միջոցներով դպրոցական նախկին շենքը հիմնանորոգվել և ծառայում է համայնքի փոքրիկներին, նրանք մանկապարտեզ չեն հաճախել, բայց արդեն արտասանում ու երգում են հյուրերի համար։ Առաջարկներ, խնդրանքներ ունենք հարակից գյուղերից, նույնպես որպեսի ունենք, մենք խնդիր չենք ունենալու, անպայման ունենալու ենք, նույնպես շատ լավ վերաբերվելու ենք երեխաների հետ, իրենց կրթական գիտությունը ասպարեզում մեծ դեր ու նշանակություն ունենալու մեր մանկապարտեզը։ Հյուրերի շարքում նաև նախագահ Արայիկ Հարությունյանն է։ Մանկապարտեզի բացման արդի Վաղուհասցիներին շնորհավորել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարն ու տնօրենի հետ կտրել խորհրդանշական Կարմիր Ժապավենը։ Նախարարության կրթության և գիտության վարչության պետի գնահատմամբ նախադպրոցական կրթության համար ստեղծված են լավ պայմաններ։ Եթե մեր Արցախի գյուղերի մեծամասնությունում ունենանք այսպիսի հիմնարկներ, ապա մեր սերունդը ուրախ պայմաններում և ավելի առողջ ու ավելի լավատես սերունդ կմեծանա։ Այսօր մենք շրջեցինք նորակառուցման կապարտեզում բոլոր պայմանները, բոլոր հարմարությունները, նույնիսկ զարմացանք, ես կարելի է ասել, որ կարճ ժամանակամիջոցում կարողանան ցան նման պայմաններ ստեղծել։
Շենքը կահավորվել է շտապիր դեպի լավը բարեգործական հիմնադրամի և վաղուհասցի բարերար Գրիգորի Հայրապետյանի ֆինանսավորմամբ։ Հատկանշական է, որ ժամանակին Հայրապետյանն այստեղ է սովորել։ Բարեգործության համար Մարտակերտի շրջվարչակազմի ղեկավարից ստանում է շնորհակալագիր և հայտնում անելիքների մասին։ Տնտեսական ծրագրեր է նախատեսում ծննդավայրում։ 20 թվին մենք ոչ ուզում ենք մի քանի կոմբինատ, մալոշնի կոմբինատ, մեսնոյ կոմբինատ, դաժե ամեն ինչ պլանավորված, որ գանք սպեցիալիստները, պրոստո ստացվեց մի քիչ հետ գնաց, աստված դա տենանք, այս տարի նախագծենք էլի, մյուս տարին երևի դնենք։ Երկրի ղեկավարը ծանոթացել է նորաբաց մանկապարտեզի հնարավորություններին։ Պետական մանկապարտեզի կոլեկտիվը նոր է, անկեղծանում են, անփորձ են, բայց բացը կլրացնեն սիրով ու հոգատարությամբ։ Հոգատարության մասին կարծում եմ խոսք չլինի, մենք ամեն ինչ կանենք, որ երեխաների համար ամեն ինչ լավ լինի, ծնողների համար լավ լինի, դե կարծում եմ ծնողները կվստահեն մեզ, որևէտև ճանաչում եմ մեզ։ Հանրապետության նախագահը հարգանքի տուրք է մատուցել գյուղի հուշահամալիրում։ Արայիկ Հարությունյանը ծաղիկներ է խոնարել Արցախյան առաջին և 44-օրյա պատերազմում անմահացած վաղուհասցիների հիշատակին։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը երեքշաբթի օրն ասել է, որ որոշել է Ուկրաինային տրամադրել ավելի առաջադեմ հրթիռային համակարգեր և զինամթերք, օգնելու պայքարել արդեն 4 ամիս տևող ռուսական ներխուժման դեմ։ Բայդենը The New York Times-ում հրապարակած իր հոդվածում գրել է, որ Միացյալ Նահանգները օգնել է Ուկրաինային զենքով և զինամթերքով, որպեսզի վերջինս ամրապնդի իր դիրքերը Մարտի դաշտում և ի վերջո Ռուսաստանի հետ հնարավոր խաղաղ բանակցություններում։ Ի պատասխան լրագրողի հարցին կապված հեռահաղ հրթիռային համակարգեր Ուկրաինային տրամադրելու նախագահն արձագանքեց. Մենք չենք պատրաստվում Ուկրաինա ուղարկել հրթիռային համակարգեր, որոնք կարող են հարվածել Ռուսաստանի տարածքին։ Նախագահ Բայդենը իր հոդվածում երեքշաբթի օրը գրել է, որ չի ձգտում պատերազմել Ռուսաստանի դեմ։ Associated Press-ը վկայակոչելով վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյաներին ասում է, որ սպառազինությունների նոր փաթեթը, որը մանրամասն կներկայացվի չորեքշաբթի օրը, ներառում է միջին հեռահարության հրթիռներ, որոնք կարող են անցնել մոտ 70 կիլոմետր։ Պաշտոնյաները նաև նշում են, որ Ուկրաինան երաշխիքներ է տվել, որ իր ուժերը հրթիռներ չեն արձակի Ռուսաստանի տարածքում։ Ավելի քան 23 միլիարդ դոլարի ունեցվածք ունեցող ռուսաստանցի օլիգարխ Անդրեյ Մելինչենկոյի աշխարհի ամենամեծ զբոսանավերից մեկը կայանված է Արաբական Միացյալ Էմիրությունների նավահանգստում։ Այն շարունակում է խուսափել ռուս մնացած օլիգարխներին պատկանող չքեղ նավերի ճակատագրից, որոնք ռուսաստանցի մեծահարուստների նկատմամբ պատժամիջոցների հետևանքով ենթարկվել են կալանքի։ 118 մետր երկարությամբ նավի ազատության մեջ մնալը ի ցույց է դնում Արաբական Միացյալ Էմիրության չեզոքությունը Ուկրաինայի դեմ ռուսաստանի պատերազմի հարցում, քանի որ երկիրը շարունակում է մնալ ռուսական ներդրումների համար կարևոր հանգուցակետ, իսկ նավթով հարուստ նրա կապիտալը Մոսկվային դիտարկում է որպես ՕՊԵԿ-ի կարևոր գործընկեր։ Ուկրաինա-ռուսական ներխուժման պայմաններում Արաբական Միացյալ Էմիրությունը դարձել է ռուսական մեծահարուստների համար կարևոր հանգրվան։ Դեպի այստեղ են ձգվում ինչպես իրենց երկրի ապագայից հուսահատված, այնպես էլ արևմտյան պատժամիջոցներով մտահոգված մեծահարուստներ։ Այս օրերին Սաուդյան Արաբիայում գտնվող Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Էր-Ռիադում հանդիպել է Պարսի ծովի մի շարք երկրների իր գործընկերներին և առաջնորդներին ՕՊԵԿ Plus նավթային խմբի հանդիպման շրջանակներում ներառյալ Արաբական Միացյալ Էմիրության իր գործընկեր Շեխ Աբդուլա բեն Զայեդին։ Ռուսաստանի և Արաբական Միացյալ Էմիրության բարձրաստիճան դիվանագետները ընդգծել են սերտ համագործակցությունը ՕՊԵԿ Plus նավթային խմբի շրջանակներում էներգակիրների համաշխարհային գների կայունությունն ապահովելու համար։ Դրա մասին տեղեկացնում է Reuters գործակալությունը։ Իր հերթին France Press գործակալության տվյալներով, չնայած Վաշինգտոնի ճնշումներին էներգակիրների գների աճի պայմաններում նավթի արդյունահանումն ավելացնելու համար, Սաուդյան Արաբիան և Արաբական Միացյալ Էմիրություններն ընդգծել են իրենց հավատարմությունը ՕՊԵԿ Plus ձևաչափին, այսպիսով ընդգծելով Էր-Ռիադի և Աբու Դաբիի անկախությունը իրենց երկարամյա դաշնակից Միացյալ Նահանգներից։ Մայիսի 31-ին ժամը 17:25-ին Պաշտպանության նախարարության Եռաբլուր զինվորական Պանթեոն ուշահամալիրից Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Երևանի բաժին հեռախոսագիր է ստացվել առայն, որ անհայտ անձը Պանթեոնի տարածքից գողացել է Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողներից մեկի Շիրիմին այցելության եկած կնոջը պատկանող դրամապանակը, որի մեջ եղել է գումար, բանկային քարտեր եւ այլն։ Ռազմական ոստիկանության օպերատիվ ստորաբաժանումներն անմիջապես ձեռնամուխ են եղել հանցագործին հայտնաբերելուն։ Հաջորդ օրը հունիսի 1-ին ռազմական ոստիկանության Երևանի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում ստացված
Operativ տվյալներն իրացնելիս ձեռնարկված լայնածավալ և տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևան քաղաքի Անդրանիկի փողոցից գողություն կատարելու կասկածանքով ռազմական ոստիկանության Երևանի բաժին բերմանը ենթարկվել Երևան քաղաքի բնակիչ Վ.Ա.-ն, ով տեղում փաստական տվյալների համադրմամբ տվել է խոստովանական ցուցմունք։ Դեպքի արդիվ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Երևանի բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններ էին ստացել, որոնք ստուգելու նպատակով ձեռնարկված միջոցառման արդյունքում մայիսի 30-ին ժամը 22:55 Գյումրու, Շիրակացու և Մանուկյան փողոցների խաչմերուկում հայտնաբերվեց և կասկածանքով բաժին բերման ենթարկվեց 31-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց փոշենման զանգվածով փաթեթ։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը Alpha PVP է, այլ խոսքով էթիկ թմրամիջոց, որը գնել էր Telegram-ի միջոցով։ Նշանակվել է դատաքիմիական փորձակնություն, հանգամանքները պարզվում են։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը տոնական միջոցառում էին կազմակերպել նաև ոստիկանության զորքերի ծառայողները։ Հանրապետության հրապարակում ոստիկանության զորքերի հատուկ տեխնիկաներ ղեկին երեխաները։ Ոստիկանները ծաղիկներ, փուչիկներ նվիրեցին երեխաներին ու լուսանկարվեցին միասին։ Կրկին շնորհավորում ենք փոքրիկներին ու մաղթում անհոգ մանկություն։ Մայիսի 30-ից հունիսի 1-ը Հայաստանում էր Չեխիայի անվտանգության ուժերի գլխավոր վարչության պատվիրակությունը տնօրեն բրիգադի գեներալ Ռադիմ Դրագունի գլխավորությամբ։ Մայիսի 30-ին պատվիրակությանն ընդունեցին ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Արմեն Մկրչյանն ու ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վաղինակ Մարտիրոսյանը։ Արմեն Մկրչյանը ողջունելով հյուրերին կարևորեց Եվրոպական Միության երկրների իրավապահ կառույցների հետ Հայաստանի ոստիկանության փոխգործակցությունը։ Նա նշեց, որ Չեխիայի իրավապահների հետ Հայաստանի ոստիկանությունը արդյունավետ համագործակցում է 2014 թվականին Պրահայում ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության և Չեխիայի Հանրապետության կառավարության միջև հանցավորության դեմ պայքարում համագործակցության վերաբերյալ համաձայնագրի շրջանակներում։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար բրիգադի գեներալ Ռադիմ Դրագունը ընդգծեց փոխգործակցության անհրաժեշտությունն ու կարևորությունը, ինչն ուղղված է կազմակերպված հանցավորության, տրաֆիկինգի, թմրամիջոցների անօրինական շրջանառության, կիբերհանցավորության, ահաբեկչության, կոռուպցիայի և այլ հանցատեսակների դեմ պայքարին։ Հանդիպանը ներկայացվեցին Հայաստանի ոստիկանության բարեփոխումների ընթացքը, կողմերը հույս հայտնեցին, որ 2021 թվականին Հայաստանի ոստիկանության և Եվրոպոլի միջև ստորագրված աշխատանքային համաձայնագիրը նոր մակարդակի կբարձրացնի իրավապահ երկու կառույցների միջև համագործակցությունը։ Նույն օրը Չեխիայի անվտանգության ուժերի գլխավոր վարչության պատվիրակությանն ընդունեց Հայաստանի ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ, ոստիկանության գնդապետ Վաղինակ Մարտիրոսյանը։ Ողջունելով հյուրերին, Վաղինակ Մարտիրոսյանը բարձր գնահատեց Հայաստանի և Չեխիայի իրավապահ ոլորտում փոխգործակցության լայնման ուղղված քայլերը։ Ռադիմ Դրագունը իր հերթին պատրաստակամություն հայտնեց շարունակելու համագործակցությունը, ինչն ուղղված է հանցավորության դեմ պայքարին։ Ողջույնի ելույթներից հետո Հայաստանի ոստիկանության ներքին անվտանգության վարչության և Չեխիայի Հանրապետության անվտանգության ուժերի գլխավոր տեսչության միջև ստորագրվեց փոխմբռնման հուշագիր։ Հուշագրով պայմաններ են ստեղծվում մասնագիտական սերտ կապերի համար, ինչպիսիք են համատեղ աշխատանքների համաձայնեցումն ու կազմակերպումը, փորձագետների և մասնագետների փորձի փոխանակումը, աշխատանքային հանդիպումների և այլ միջոցառումների կազմակերպումը, տեղեկատվության և գիտելիքների փոխանակումը և այլն։ Մայիսի 31-ին Չեխիայի անվտանգության ուժերի գլխավոր տեսչության պատվիրակությունն այցելեց ոստիկանության կրթահամալիր։ Կրթահամալիրի ղեկավարության ու պրոֆեսորադասախոսական կազմի ուղեկցությամբ չեխ գործընկերները շրջեցին կրթահամալիրի տարածքում, եղան ուսումնական կենտրոնում, մարզասրահներում և փորձակայանում, որտեղ ներկայացվեց ուսումնական գործընթացի մանրամասներ։ Չեխիայի անվտանգության ուժերի գլխավոր վարչության պատվիրակությունն այցելեց նաև ոստիկանության պատմության թանգարան, որտեղ նրանց ներկայացվեցին Հայաստանի 104-ամյա ոստիկանության պատմությունն ու անցած ուղին։
Հունիսի 1-ին Չեխիայի անվտանգության ուժերի գլխավոր տեսչության պատվիրակությունն այցելեց հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Պատվիրակության անդամները ծաղիկներ խոնարեցին եւ 1 րոպե լռությամբ հարգեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այցելեցին նաեւ հայոց ցեղասպանության թանգարան, ծանոթացան մշտական եւ ժամանակավոր ցուցադրություններին։ Գյումրու խաղերի մարզադպրոցում անցկացվեց Հայաստանի Կյոկուշինկայ բուդո կարատեի ֆեդերացիայի կողմից կազմակերպված միջազգային մրցաշար, որին մասնակցեցին ոչ միայն մեր հանրապետությունում գործող Կյոկուշինկայ կարատեի 8 ֆեդերացիաներից 6-ի մարզիկները, այլև պատվիրակներ էին ժամանել Ռուսաստանի Դաշնությունից եւ Վրաստանից։ Մրցումների գլխավոր մրցավար Հայաստանի Կյոկուշինկայ բուդո ֆեդերացիայի նախագահ Սև Գոտի 4-րդ դան որակավորում ունեցող մասնագետ, աշխարհի չեմպիոն ու Եվրոպայի երրորդի չեմպիոն Էդիկ Սարգսյանը խոսեց մրցումների առանձնատկություններից։ Գյումրի քաղաքում տեղի ունեցավ Կյոկուշինկայի ոճի հիմնադիր մասնակցողի համային նվիրված միջազգային 6-րդ առաջնությունը։ Սա թվով արդեն 6-րդ առաջնությունն էր, որ մենք կազմակերպում ենք հենց Գյումրի քաղաքում։ Մրցումների առանձնահատկությունը այն էր, որ Հայաստանում գործող 8 միջազգային Կյոկուշինկայի կարատե ֆեդերացիաներից 6-ը ներգային գտնվում եւ 6 ֆեդերացիաներն են նաեւ ներգրավել են իրենց մրցավարներին, այսինքն մենք աշխատել ենք, որպեսզի այդ հավասարության զգացումը նորմ պապանվի։ Մրցումներին Գյումրի քաղաքի մարզիկները գրավեցին 4-5 առաջի տեղ, երկրորդ եւ երրորդ տեղեր։ Կուզենայի առանձնահատուկ նշեի Մագերչյան Վլադիմիրին, որը չնայած որ գրավեց երրորդ տեղը, բայց նաեւ արժանացավ մարտական ոգու համար առանձին մրցանակի։ Նաեւ առաջի տեղ գրավեց Արդաշես Մագերչյանը, Հայկ Պետրոսյանը, Սանասար Մանուկյանը։ 28 քաշային կարգերում շուրջ 200 մեծահասակ, երիտասարդ, պատանի ու դեռահաս մարզիկները վիճարկեցին սահմանած մեդալները եւ գավաթները։ Մրցումների գլխավոր մրցավարը նշեց եւս երկու մարզիկների, որոնք այս ստուգատեսում իրենց դրսեւորեցին լավագույն կողմերով՝ Արսեն Թաթևոսյանն ու Համլետ Հակոբյանը։ Տարին աջակցված է կարևոր մրցաշարերով։ Արդեն վաղվանից մենք սկսել ենք մրցում պատրաստվել հուլիսի 23-ից 24-ը Կովկասում Վրաստանում կայանալի Կովկասի բաց առաջնությանը, իսկ արդեն տարվա վերջում հոկտեմբերին Իսպանիայի Բարսելոնա քաղաքում կայանալու է Եվրոպայի մեծահասակների, դեռահասների եւ երիտասարդների առաջնությունը։ Հուսով եմ, որ մեր երեխաները Կովկասի առաջնությունը լավ կանցկացնեն, բավականին տեսաժան մարտեր կունենան եւ փորձենք նաեւ նույն հաջողությունը գրանցել Եվրոպայի առաջնությունում։ Մրցումները բացահայտեցին մի հանգամանք՝ արևելյան այս մարտարվեստն ունի ապագա Հայաստանում։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ Գյումրեցի ծանրոշտ Ռաֆիկ Հարությունյանը դարձավ Եվրոպայի չեմպիոն։ Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում ընթացող ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը Գյումրու ծանրամարտի մարզադպրոցի սան Ռաֆիկ Հարությունյանը երկամարտի 354 կիլոգրամ արդյունքով, պոկում 160 կիլոգրամ, հրում 194 կիլոգրամ նվաճեց Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։